Ողջույն բոլորին, ժողովուրդ ջան, երևի բոլորդ էլ հաստատ գիտեք, որ պատերազմ է, մեր հայ զինվորները կռվում են ազերիների հետ և մենք պետք է լինենք մեր հայ զինվորների կողքին և ինչպես արդեն շատ բլոգերներ, ես էլ եմ այսօր ձեր աչքի առաջ տուփ պատրաստելու, օգնություն ուղարկելու մեր հայ զինվորներին։ Ես սա անում եմ ոչ թե ինչ-որ բան ցույց տալու համար, այլ ուզում եմ ասել, եթե դուք ինչ-որ օգնություն կարաք տաք, ապա փաթեթավորեք և ուղարկեք զինվորներին, մի փոքր ծխախոտն էլ անգամ կարող է օգտակար լինել, իսկ դուք բաժանորդագրվեք ալիքին, իսկ մենք անցնենք առաջ և փաթեթավորենք տուփը, որպեսզի ուղարկենք զինվորներին։ Գնացինք։ Ուրեմն, ժողովուրդ ջան, հարմար չեղավ, որ ես խանութում նկարեի, բայց ես հիմա ձեզ ցույց տամ, թե ես ինչեր եմ առել, բայց հերթով չէ, միանգամից ցելոֆանով ցույց կտամ։ Ուրեմն ես գնել եմ այսքան բան և գնել եմ, ներողություն, այ այսքան բան։ Ուրեմն այսօր մենք այս ամենը իրար հետ կփաթեթավորենք և ուղարկենք հայոց բանակ Արցախ։ Ուրեմն, ժողովուրդ ջան, մեր առաջին տուփը այս տուփն է։ Ստեղ ունեմ մի հատիկ էլ տուփ։ Դե, գնացինք փաթեթավորելու։ Ուրեմն, ժողովուրդ ջան, սկզբում վերցնենք այս տուփը, վերցնենք երկար բաներ, օրինակ, սա և դնենք այս տուփի մեջ։ Ահա, հիմա անցանք երկրորդ տուփին։ Եվ այս ցելոֆանը այս կողմ։ Հիմա անցանք այս բանին։ Հիմա կդնենք ջերմուկները։ Ահա, ժողովուրդ ջան, ձեր աչքի առաջ ես պատրաստեցի այս տուփերը։ Ուրեմն, ես այս տուփերի մեջ դրել եմ խմելիք, քաղցրավենիք, ծխախոտ և բինտեր, այո, քանի այդ ամեն ինչը իրենց էլ ահագին պետք է գալիս։ Եվ եթե դուք էլ կարող եք թեկուզ մի փոքր, մի տուփով ծխախոտ կամ ինչ-որ բինտ, գոնե մի երկու հատ ունեք, ապա ուղարկեք դա զինվորներին, իմացեք, դա շատ կօգնի զինվորներին, իսկ ես արդեն իմ երկու տուփը պատրաստ են, այստեղ դրված են, հիմա ես սկոչով կփաթաթեմ իրար և կտանեմ Երևան և կհանձնեմ։ Հանձնելու պահը ձեզ ցույց տա։ Ուրեմն, ժողովուրդ ջան, խորհուրդ եմ տալիս այս տեսանյութի տակ, ինչքան կարող եք գրեք հայկական դրոշներ և գրեք հեշթեգ հաղթելու ենք, քանի որ ինչքան այսպիսի տեսանյութ կա, ազերիները իրանց երեսը ցույց են տալիս կոմենտներում, դուք անպայման հայկական դրոշներ դրեք կոմենտներում։ Իսկ այսօրվա իմ տեսանյութը այսքանն էր, բաժանորդագրվեք ալիքին, ակտիվությունը հետ բերեք, ինչքան ուզում եք լայք հավաքեք, չնայած հիմա այսօրվա իմ բուն իմաստը տեսանյութի ոչ թե լայքը կամ բաժանորդագրությունն է, այլ զինվորներին փաթեթ ուղարկելը։ Ուրեմն ժողովուրդ ջան, այսքանն էր իմ այսօրվա տեսանյութը, Տես ջան, կհանդիպենք, երբ այս ամենը վերջանա, կամ էլ կարող է այս թեմայով էլի վիդեո նկարեմ, դե Տես ջան, կհանդիպենք, ասեցի երբ։ Տես ջան։ Չենք տա Շուշին մենք ուրիշի, կյանքով ենք պահել, մահապարտ եղբայրներով սարը։